Photoshop-ի նոր տարբերակում ավելացվել է նոր adjustment շերտ, որի անունն է Clarity and Dehaze։ Այն հնարավորություն է տալիս բարձրացնել նկարի մաքրությունը, ինչպես նաև աշխատել նկարի մեջի մառախուղի հետ։ Եթե մենք այժմ ունենք այս նկարը և այս adjustment շերտերից մենք կարող ենք ակտիվացնել Clarity and Dehaze, դուք կտեսնեք, որ այն կավելանա որպես նոր adjustment շերտ իր ֆիլտրով։ Եվ այստեղ նա ունի երկու կարգավորում։ Առաջինը դա Dehaze-ն է, որը հնարավորություն է տալիս հանել մառախլապատությունը նկարից, իսկ Clarity-ն ցույց է տալիս մեր նկարը ավելի պարզեցված և մաքրում է աղմուկներից։ Այժմ դուք տեսնում եք, թե ինչ հեշտությամբ կարելի է այս երկու բռնակով, օգտագործելով նոր adjustment շերտը, փոփոխել մեր նկարը և բարձրացնել նրա որակը։